կարծիքներ կան, ընդդիմախոսները ձեր ասում են, որ թուրք-ադրբեջանական շահերի պաշտպանն է, բոլոր իրենց պահանջները մտցրել է խաղաղության պայմանագիր, նույն սահմանադրության փոփոխությունը եւ այլն, ամեն ինչը կատարվում է թուրք-ադրբեջանական տանդեմի այսպես շահերը սպասարկելու, որպեսզի Այստեղ հաճախ հենց այդ նույն մարդիկ, ովքեր նման մեղադրանքներ են արտահայտում, իրենք իրենց հակասում են։ Մեկ մի բան են ասում, մեկ մյուս բանն են ասում, բայց ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությանը ներքաշել որևիցե պատերազմի, որևիցե տարածքային պահանջների, հարևան երկրների նկատմամբ, դա հենց այն գաղափարն է, որը որ արվում է, որպեսզի լեգիտիմ իրավունք եւ լեգիտիմ առիթ ստեղծվի Հայաստանի Հանրապետության վրա հարձակում գործելու, ինչպես նաև ակնհայտ է, որ հենց ձեր նշած մարդու Ալիևի հայտարարություններից, որ ինքը դժգոհում է հայկական կողմից եւ ինքը դժգոհում է այն գործընթացներից, որոնք որ գոյություն ունի, անընդհատ հոխորտում է եւ այլը եւ այլը, որը որ ձեր ասածի ուղիղ հակառակի ապացույցն է։ Պահանջները չի ընդունվում, դրա համար է դժգոհ։ Հիմա պահանջները ընդունվում է, թե պահանջները չի ընդունվում։ Հիմա դուք ներողություն, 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 ներողություն։ Ուրեմն հիմա եկեք կողմնորոշվենք, կամ պահանջները չեն ընդունվում, կամ պահանջները ընդունվում են, կամ չեն ընդունվում։ Հա, այսինքն օրինակ միջանցքի պահանջները ընդունվեց։ Չէ, նկատի ունեմ։ Չէ, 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 ընդունվեց թե չէ, չէ, մի ասեք, չէ։ Ընդունվեց, ընդունվեց, դա մեզ էր, դա ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Նախ եւ առաջ, ընդունվեց թե չընդունվեց պահանջները։ Եղավ միջանցք թե չեղավ, ընդունվեց թե ոչ։ Ընդունվեց միջանցքը թե ոչ, այո թե ոչ, դժվար է պատասխան։ Ասում եմ իհարկե ոչ։ Ընդունվեց թե չընդունվեց։ Հոխորտանքները կան, դժգոհությունները կան, դժգոհությունները կան, կան թե չկան։ Դե խոսացեք, դե տենց հարցը տալիս եք պատասխան։ Լավ, գործընթացը դե ասեմ, վերադառնանք, իսկ ով ասեց, իսկ ով ասեց, իսկ ով ասեց, իսկ ինչի եք դուք էլի մնացել ձեր այդ, ներողություն եմ հայտնում այդ արտահայտության համար, այդ փուչիկի մեջ, որ այդ պետք էր միայն Ադրբեջանին։ Դա Հայաստանի Հանրապետության այն բանը, այն բանը, այն բանը, ինչ որ մենք ստացել ենք Կիրանցի, այդ Տավուշի մարզի այդ կտորի սահմանազատման շնորհիվ, Հայաստանի Հանրապետության անկախության հիմնաքարերից մեկն է։ Մենք ստացել ենք, մենք շարունակվում է։ Մենք ստացել ենք սահման, որը որ ճանաչված է երկու կողմից։ Մենք ստացել ենք, շարունակվում է։ Մենք ներողություն կարամ վերջացնեմ։ Հենց հիմա կդա եւս մեկ անգամ, եւս մեկ անգամ զգուշացնում եմ, որևիցե մեկի կողմից ինձ ընդհատվեց, տեղում դադարեցնելու եմ այս զրույցը։ Մենք ստացանք սահման, որը որ ճանաչվել է հակառակորդ կողմից։ Մենք ստացանք սահման, որտեղ կանգնած են սահմանապահները եւ որտեղ որ ավելի ապահով է, քան այն մասերում, որը որ դեռ որևիցե ձևով սահմանազատում եւ սահմանագծում տեղի չի ունեցել։ Անդրադառնալով ձեր հարցին, պրոցեսը շարունակվում է, հիմա քննարկվում է այն մասերը, որտեղ որ հետագայում շարունակությունը լինելու է, եւ ես գոհունակությամբ պետք է ասեմ, որ այդ պրոցեսը մենք ավարտին ենք հասցնելու եւ ֆիքսել ենք նաեւ, որ այդ պրոցեսը տեղի ունենալու Վրաստանի սահմանից մինչեւ Իրանի սահման։ Բայց եթե արդեն որոշված է, որ պետք է էլի այդ նույն ուղղությունից շարունակել, հիմա ինչու հողի վրա աշխատանքներ չեն կատարում։ Կտոր-կտոր տրամաբանությունն է հասկացվում, այսինքն ինչ որ կտոր-կտորներով հերթականությամբ գնում ենք եւ այդ տրամաբանությունն է քննարկում, այսինքն սկզբից սենց ենք անում, թե ոնց ենք անում, զուտ տեխնիկական քննարկումներ են։ Քննարկումները կան այդ սահմանազատման։ Այո, այո, այո։ Չէ, հենց այնտեղ աշխատանքներ չէ, բայց հանձնաժողովների ղեկավարների եւ հանձնաժողովների միջև աշխատանքները տարվում են, քննարկումները շարունակվում են։ Անհամաձայնություն չկա, ոչ մի անհամաձայնություն չկա, ոչ մի անհամաձայնություն չկա, քննարկումները շարունակվում են։ Հիմա ես չեմ ուզում կտորներից խոսեմ, այդ ասում եմ, մենք ֆիքսել ենք, որ այդ լինելու է Վրաստանից մինչև Իրան ընկած սահմանը, ֆիքսել ենք, որ արդեն հայտնի է, որ Ալմատայի հռչակագրի հիման վրա, որով սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի վարչական տարածքները սահմանները համարվել են պետության անկախության ժամանակ իրանց սահմանները այդ տրամաբանության մեջ, որը, վերադառնալով ձեր հարցին, մեծագույն հաղթանակ է Հայաստանի Հանրապետության համար։ Եվ ես չեմ ուզում տենց բաներ հիմա ասեմ, Դա մեր հաղթանակն է եւ Ադրբեջանի կամ Ռուսաստանի կամ Ֆրանսիայի կամ ԱՄՆ-ի կողմից որևիցե ձևով չի կարող շահարկվել, դա մեր հաղթանակն է։ Խաղաղության պայմանագրի ստորագրման այս պահին որևէ նախնական խոսակցություն, քննարկում կա, որ ինչպես ասում եք, լավ է եւ երբ պետք է ստորագրվի։ Այո, կա, քննարկումներ կան, շարունակվում են, չեմ ուզում հիմա դրա մասին խոսել, որ չխանգարեմ այդ պրոցեսին, բայց այո, կա ու շատ ակտիվ կա։ Տեքստը համաձայնեցված է, չէ՞։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել։